Նախ օրը քնած էր։ Նախ օրը քնած էր, երբ հրեշտակը շշնջաց ականջին։ Մինչև երբ պիտի ապրես այսպես, ուրիշի ստվերիպես։ Ցայնայն կան մերմեր, որ քնած մարդուն չխանգարեց, եւ նա հանդարտորեն պատասխանեց։ Ինչ նկատի ունես, տեր իմ հրեշտակ։ Հրեշտակը պատասխանեց։ Նկատի ունեմ այն, որ կործրել ես ինքնությունդ եւ այժմ լիովին ուրիշի իշխանության տակ ես։ Ով քո աչքին այնքան է բարձրացել, որ նրան ես որպես օրինակ ընդունում։ Սկսել ես ամեն ինչում հետևել նրան։ Եթե բարձրանում է, դու էլ ես բարձրանում, եւ եթե ընկնում է, դու էլ իր հետ։ Ընդունում ես նրա գաղափարները եւ իր հետ էլ խոտոլվում ավելին նրա գաղափարները դու առավել երանդով ես պաշտպանում քան ինքը նրա սկզբունքներ անառարկելի համարու, համար է համարում նրա ասածը քեզ համար օրենք է քնած մարդը զգաց որ հրեշտակի խոսքերը ճշմարիտ են սակայն փորձեց արդարանալ վնաս կային բանից դեր ի հրեշտակ Որյս հետևեմ նրան, քանի դեռ իր գաղափարները վստահելի են ու անպարտասավելի։ Հրեշտակը պատասխանեց. Ինչ գիտես, որ նրա բոլոր տեսակետները վստահելի են։ Արդյոք կարծում ես, թե նա մարդ առ առած լինելով ան սխալական է։ Ինչպես կարող ես համոզված լինել, երբ միայն իր կարծիքն ես լսում եւ Ուրիշ ոչինչ չես ընդունում։ Դու նույնիսկ չես ուզում լսել որևէ մեկին, ով կարող է հակառակվել տiroչդ։ Իսկ եթե անգամ լսում ես սոսկ վիճաբանելու համար, փորձում ես առանց հասկանալու քննադատել կամ մերժել ցանկացած գաղափար, եթե այն parzapes հակասում է տiroչդ տեսակետներին, Գնաց Մարթը, տրորեց աչքերը, հասկանալու համար, թե քնած է, թե արթուն։ Իսկ հեշտակը շառնակեց։ Ոհքիք բանտարկված է, ուզում է ազատ արձակվել, բայց չի կարողանում, որովհետև շղթայված է այդ Մարթու կապանքներով։ Նա քեզ միայն այն դիտելիկն է տալիս, որն ուզում է, որ իմանաս։ Եվ այն փաստերն է հայտնում, որոնք ցանկանում է։ Նույնիսկ սեփական գիտելիքներդ, որ ինքդ էս ձերբերել, ինքը պետք է վերանայի։ Դու լիովին կորցել ես քո անհատականությունը։ Եվ այլևս դու չես քո տերը։ Երբ դժվարությանս հանդիպում, իր օкնության ես դիմում։ Եվ երբ մի բան է պատահում, Չես փորձում ինքդ դրա լուծումը գտնել, այլ սпасում ես ինքդ քո տերը եւ ղարկավորի։ Նույնիսկ երբ ինչ որ հարցի վերաբերյալ որոշում ես կայացնում, նա կարող է ուզածիպես եւ երբ կամենա չեղյալ համարել որոշումդ առանց քո կողմից որևէ առարկության։ Արավելագույնը ինչին կհասնես կյանքում, Դա այդ մարդու աղոթ պատկերը լինելն է։ Դու կորցրել ես այն անհատականությունը, որն աստված տվել է քեզ արարելիս։ Խնած մարդը զգաց, որ հրեշտակի խոսքերը դիպել են իր սրտին։ Նա ասաց. Տեր իմ հրեշտակ, ինչպե՞ս կարող եմ համարձակվել վիճել Տիրոջս հետ։ Հրեշտակը պատասխանեց. Թեև այս դեպքն ուրիշ է։ Սակայն քես պիտի ասեմ, որ Աստված սիրում է, երբ իր որթիները ուժեղ անհատականություն ունեն եւ նույնիսկ թույլ է տալիս, որ իր հետ վիճեն։ Հիշիր, ինչպես Երեմիա դիմեց Աստծուն ասելով. Արթարես դու, Տեր, բայց ես իմ դատը պետք է պաշտպանեմ ու իմ իրավունքի մասին խոսեմ։ Ինչպե՞ս է որ անբարիшների բռնած գործերը հաջովում են եւ բոլոր նրանք, ովքեր արհամարում են ուանարգում, երջանիկ դարձան։ Երեմիա 12:1։ Դਸੀਂ նաեւ Աբราհամին, որ Աստծո հետ փարգիրեն։ Վիճում է ասելով. Քավլիցի, չանես այդ բանը։ Դու, որ դատում ես ամբողջ աշխարը, այդտիսի դատաստան չես անի։ Հաննոց 18:25 Մովսեսը եւս նույն կերպ խոսեց իր արարչի հետ՝ «Նա ասաց. Մեղմացրու քո զայրույթը, հրաժարվիր քո ժողովրդին ճարիք պատճառելուց» Ելից 32:12 Այստեղ կնաց մարթը հարցրեց հրեշտակին. «Այժմ, Տեր իմ հրեշտակ, ի՞նչ պետք է անեմ» Ռեշտակը պատասխանեց. Մի ինքի իր որևէ մեկի ազդեցության տակ։ Շատերին լսիր, շատերի գրվածները կարթա։ Բոլոր կարծիքները հաշվի են, բայց խորաթափանց հոգի ունեցիր, որը կտարբերի առողջ կարծիքը սխալից։ Ընթունիր միայն այն, ինչը համապատասխանում է քո հոգևոր եւ մտավոր զարգացման աստիճանին ու բնույթին։ Եվ ինչը որ համապատասխան է քո հասարակական վիճակի, ինչպես նաև տարիքի։ Իմացիր, որ դեպի Աստված տանող շատ ճանապարներ կան, բայց գուցե ուրիշներին հարմար ճամփան քեզ հարմար չէ։ Քոնը այն ճանապարն է, որ Աստված ընտրել է հատուկ քեզ համար, եւ ոչ թե մեկ ուրիշը։ Այստեղ քնած մարդը արթնացավ քնից որպէս նոր մարդ ազատագրված հոգւով որ նոյն ամենուր ճշմարտությունն է փնտրում եւ մարդ Արարատին աշտամունքի չի մատուցանու